Զինված ուժերի զինծառայողների անվտանգության ապահովման նպատակով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը համոզիչ կերպով կոչ է անում ձեռնպահ մնալ բանակին առնչվող թեմաների քննարկումներից բջջային հեռախոսով, ինչպես նաև համացանցում, մասնավորապես տարբեր սոցիալական հարթակներում։ Նման քննարկումները կարող են հասանելի դառնալ հակառակորդին, ինչն իրական վտանգներ է պարունակում հայրենիքի պաշտպանների համար։ Ձեռնպահ մնալով այդպիսի գործողություններից և հետևելով բացառապես Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության պաշտոնական աղբյուրներով տարածվող տեղեկատվությանը, մենք կնպաստենք մեր բանակի նորանոր հաջողություններին։